Տավուշահանուն հայրենիքի շարժման մասնակիցները Գեղարքունիքի ճանապարհին են։ Երեկոյան ժամը 6-ին հանրահավաք է լինելու Սոտքում։ Մինչև տեղ հասնելը Երևան-Սևան ճանապարհին սրբազանը կանգառ է արել շփվել քաղաքացիների հետ։ Նաև կարճ հարցազրույց է ունեցել լրագրողների հետ, հայտնել, որ Սյունիք նախատեսված այցը չի կայանալու։ Շարժումը պետք է պատրաստվի հունիսի 9-ի կարևոր հանրահավաքին։ Անդրադառնալով սահմանազատմանը նշել է, որ վարդեն իսկ այն հասցեներից մեկը, որտեղ ադրբեջանական զորքը Հայաստանի ինքնիշխան տարածք է օկուպացրել, եթե իրապես բարեմտություն ու փոխգործակցություն կա, այսպես կոչված սահմանազատման խաղաղության պայմանագիր կնքելու, ինչու 2 տարի առաջ մեր երկրից գրաված տարածքները չեն զիջում հետ քաշվելով, նշել է Սրբազանը։ Ինչու 2 տարի առաջ գրաված տարածքները մեր երկրից չեն զիջում հետ քաշվելով, այլ 90-ականների խնդիրը արծարծելով հասցրել են այսօրվան։ Ուրեմն հետևյալն է, չէ՞, միանշանակ, միակողմանի ուժի վախի սպառնալիքի տակ անընդհատ զիջումներ անել, ուր է հասնելու դա։ Այս պայքարը դրա մասին է, ոմանք չեն հասկանում դա, կամ չեն ուզում հասկանալ, որովհետև մտածում են, թե իրենց իշխանական աթոռների մասն է, բայց իրենք են խոչընդոտը, տարբերակը չկա ուրիշ, մենք փորձում ենք և քաղաքակրթական իմաստով, և բարոյական իմաստով, և հոգևոր իմաստով, և ազգային նկարագրի իմաստով, և բնականաբար իրավական իմաստով այս մասին անընդհատ խոսել, բայց մարդիկ չեն ուզում դա ընդունել, որովհետև ընդունելու դեպքում պետք է ուղղակի հեռանան։ Իրենց համար այդ աթոռն է կարևոր, այս երկիրը, մեր պետությունը, այդ ժողովուրդը ամբողջության մեջ կարևոր չի, մարդահաշիվ չենք մենք։ Եվ սա այսօրվա նաև Վարդենիս այցելելու նպատակը հենց դա է, իրազեկելը, ցույց տալը, մարդկանց հասկացնելը, որ ինչ իրավիճակում ենք մենք գտնում և շարունակությունը ինչ է լինելու։ Դժբախտաբար